Պարս Սաղաթելյան, ցտեսության ժամ արդեն մի ժամ է հանդիպում ընթանում է այս պահի դրությամբ ձեր մտահոգությունները կհիշեցնեք կոնկրետ ինչի հետ էր կապված եւ քննարկմանը ներկա պաշտոնյան որքանով կարողացավ ձեզ համար այսպես Մեր մտահոգությունները պայմանավորված է Հայաստանի սահմաններում տիրող լարվածությամբ Գիտեք, արդեն քանի ամիս է թշնամին երկուղություններով ներխուժել է Հայաստանի սահմաններ։ Այս ժամանակահատվածում ունեցել ենք գերիներ, ունեցել ենք զոհեր, նաև 3 ևս զոհեր ունեցանք։ Այս առումով Հայաստան Դաշինքը պահանջել էր հանդիպումը տեղի ունեցավ, պարզապես հանդիպումը տեղի ունեցել փակ գաղտնի պայմաններում, շատ մանրամասներ բնականաբար եւ հասկանալի պատճառով ասել չեմ կարող։ Իսկ ինչ վերաբերում է մտահոգություններին, բնականաբար այդ մտահոգությունները չեն կարող փառատվել, որովհետեւ գրեթե ամեն օր ունենում ենք զոհեր, կրակոցներ եւ թշնամին շարունակում է լինել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Վստահ եմ ունեք մի շարք հարցեր, հա, ստացաք այդ հարցերի պատասխանները, ընդհանուր ձևաչափից գոհեք հասկացող։ Բազմաթիվ հարցեր հնչեցրել ենք, ստացել ենք պատասխաններ, մի մասը եղել է տեղեկատվական, որոշ հարցեր հասկանալի պատճառներով ամբողջությամբ չեն մեկնաբանվել։ Կարծում նման հանդիպումների անհրաժեշտություն մշտապես կա, ավելի բարձր մակարդակով պետք է լինեն այս հանդիպումները, դրանք անհրաժեշտություն են ստեղծված իրավիճակում։ Իսկ մեր մնացած բոլոր մտահոգությունները կապված Արցախում տիրող իրավիճակի, Հայաստանի սահմանների վիճակի, այդ մտահոգությունները բնականաբար չեն փառատվել եւ շարունակում են մնալ, ստեղ մենք ունենք հսկայական ծավալի աշխատանք։ Խոսքը անվտանգային հարցերի մասին է։ Այո, ռազմաքաղաքական անվտանգային հարցերի մասին։ Իսկ տեղեկություններ կան, որ Ալիևը վերջնաժամկետը ներկայացրել, նշելով, որ խաղաղության պայմանագիր պետք է կնքվի եւ Արցախը ճանաչվի որպես Ադրբեջանի մարզ, այլապես պատերազմ է լինելու։ Արդյոք այս խաղաղության պայմանագրի վերաբերյալ արկնարկներ եղան են իշխանության կողմից։ Այստեղ բնականաբար այդ հարցը չի քննարկվել։ Ալիևի ցանկությունը բոլորիս հայտնի է, բայց երբեք Արցախը չի կարող լինել Ադրբեջանի մաս, այդ բացառվում է եւ օգտվելով ստեղծված իրավիճակից բնականաբար Թշնամի երկրի ղեկավարը փորձելու է այս ընթացքում ճնշումների միջոցով, սադրանքների միջոցով հասնի իր ուզածին։ Թշնամու տեսակետը մեզ պարզու ակնհայտ է, խնդիրն այն, մենք ինչ ենք ուզում, մենք ոնց ենք այս ամեն ինչին պատրաստվում, ինչպես ենք դիմագրավում, ինչ քայլեր ենք ձեռնարկում, այդ փաթեթին, սեղանին ինչ փաթեթ է դրված, որն է մեր տեսակետը։ Այսինքն, այն որ թշնամի է ու ամեն ինչ անելու է, այդ ակնհայտ է, խնդիրը մենք ինչ ենք անելու։ Այդ հարցերի պատասխանը ստեցիան պետք է երևի թե ուղղվել արտաքին գործերի նախարարությունից ներկայացուց, չի դուք ասել եք թե կոնկրետ ինչ պաշտոնյաների եք ցանկանում տեսնել հանդիպմանը, թե իրենք ում Չէ, տվյալ պահին խնդիրը դրված էր զինված ուժերի հետ, հանդիպումը դրա համար զինված ուժերի ներկայացուցիչների հետ։ Իսկ անդրադարձավ ինչու նախարարություն եկել պաշտպանության նախարարը։ Չէ, որովհետև ներկա էր գլխավոր շտաբի պետի տեղակալը, որը նաև օպերատիվ հարցերով պատասխան տուն է, կարծում եմ այս իրավիճակում այն տեղեկությունները, որ անհրաժեշտ էր, տվեց։ Պարոն Սաղաթելյան, ասած ինչ ընդհանուր, եթե ասենք։ Դուք արդեն ուզում եք ինձանից հարցերի պատասխան, որը չեմ կարող ասել, հակառակ դեպքում դուք կմասնակցեիք այս նիստին։